Երեք միֆ, որ խանգարում է ձեզ նիհարել եւ սնվել առողջ։ Մինչ ես կասեմ այդ երեք պոպուլյար միֆերի մասին, դուք բաժանորդագրվում եւ տարածում եք։ Իսկ եթե ունեք ավելորդ քաշ կամ ցանկանում եք առողջ ապրելակերպը ձևավորել ինձ հետ, մեկնաբանությունների բաժնում դրեք պլյուս։ Միֆ առաջին. ածխաջրերը փչացնում են ձեր կառուցվածքը եւ վնասում առողջությունը։ Նախ եւ առաջ ասեմ, որ ածխաջրերը հանդիսանում են մեր օրգանիզմի համար էներգիայի աղբյուր։ Պարզապես պարզ ածխաջրերը պետք է փոխարինել բարդով։ Եվ այս կարևոր քայլի շնորհիվ ձեր օրգանիզմը կստանա շատ ավելի օգտակար սննդանյութեր։ Կունենաք կանոնավոր ինսուլին արյան մեջ եւ հզոր էներգիա, որի շնորհիվ էլ ձեր ճարպայնման պրոցեսը կլինի էլ ավելի էֆեկտիվ։ Միֆ 2, որ պետք է բացառել ճարպը սննդակարգից։ Նախ եւ առաջ ասեմ, որ դա շատ վտանգավոր հետևանքներ կարող է ունենալ։ Քանի որ օգտակար ճարպերի շնորհիվ, ինչպիսին է օմեգա 3-ը, մեր գլխուղեղը եւ սիրտանոթային համակարգը ստանում է սնուցում եւ կարգավորվում է մեր խոլեստերինի մակարդակը արյան մեջ։ Այսպիսով, վնասակար ճարպերը պետք է պարզապես փոխարինել օգտակար ճարպերով։ Միֆ երրորդ՝ դետոքս հյութերի կիրառությունը սննդակարգում իբրև նիհարացնող միջոց։ Միշտ հիշեք, երբ սնվում եք առողջ եւ բալանսավորված, ձեր օրգանիզմը օգտակար սննդանյութերի եւ բջջանյութի շնորհիվ ինքն իրեն դետոքս ծրագիրն արդեն անում է։ Եվ երբեք չի կարող նման մեկ բաժակ հյութը ճարպը այրել։ Կարճատև պրոցեսները երբեք ճարպ չեն այրում։ Նա ընդամենը մաքրելով ձեր օրգանիզմը, դատարկելով աղիները, ձեզ տալիս է մինուսներ քաշի նվազեցման հաշվին։ Եղեք ինֆորմացված եւ առողջ, քանի որ առողջությունը սկսում է ձեր ափսեից, եթե այն հավասարակշռված է, որն ապահովելու է ձեզ համար այդքան կարևոր բոլոր օգտակար սննդանյութերը։